Հայաստանի առաջատար ֆինթեք ընկերություններից Telcel-ը, որն ավելի քան 2 տասնամյակ զարգացնում է թվային վճարումների և ֆինանսական ծառայությունների ոլորտը, շարունակաբար ներդնում է նորարարական լուծումներ՝ իր միլիոնավոր օգտատերերի համար ապահովելով արագ, անվտանգ և հարմար ֆինանսական ծառայություններ։ Telcel ընկերությունը ներկայացրեց My Telcel նոր հարթակը, որը Telcel Wallet-ի նույնականացված օգտատերերին հնարավորություն է տալիս մուտք գործել իրենց անձնական էջ անմիջապես Telcel վճարային տերմինալից, ստանալով հասանելիություն իրենց հաճախ օգտագործվող ծառայություններին։ Ընկերության գլխավոր տնօրեն Արտյոմ Ղազարյանի խոսքով՝ 19 տարիների ընթացքում տերմինալները հնարավորություն չեն ունեցել զարգանալու, իսկ այս տարին բեկումնային էր, քանի որ ներդրվեց նույնականացման գործընթացը։ Ուղիղ 19 տարի առաջ, օգոստոս ամսին, օգոստոսի սկզբին, Telcel տերմինալով իրականացվեց առաջին տրանզակցիան։ Երևի թե բոլորս, երևի թե բոլորը, կարծում եմ, այդ ժամանակները հիշում են, երբ որ փողոցներում սկսեցին հայտնվել մետաղյա այսպիսի արկղներ, և շատերի համար, հատկապես հաճախորդների համար շատ խորթ էր, երբ որ կարելի էր այս մետաղյա արկղին դրամական միջոցներ վստահել։ Վերջի երևի ֆինանսական համակարգի մեր բոլոր գործընկերները կփաստեն, որ մեր բոլորիս համար ամենա, այսպես, առաջնային կարևոր փուլերից մեկը դա նույնականացման գործընթացի մուտքն էր մեր իրականություն։ Իսկ ընկերության գլխավոր տնօրենի տեղակալ Լիանա Հունանյանն ընդգծեց, որ նույնականացման գործընթացը թույլ տվեց ճանաչել հաճախորդներին և նրանց օգնել գործարքներ իրականացնելիս։ Նույնականացման փուլը անցնելուց հետո մենք արդեն բոլոր մեր հաճախորդներին ճանաչում ենք, և ճանաչելով մեր հաճախորդներին մենք հնարավորություն ենք ստանում արդեն հուշումներ անել, հաճախորդների հնարավորությունները մեծացնել, օգտվել իր նախկին գործարքներից, օգտվել իր դրամապանակի գործարքներից և կատարել այդ գործարքները ավելի հեշտ և սահուն։ Հայաստանում առաջին անգամ և բացառապես Telcel-ում միավորվել են դրամապանակն ու տերմինալը։ Telcel-ի տերմինալները դառնում են երկրում առաջինը, որտեղ My Telcel մուտք գործելու համար այլևս պետք չէ դիպչել անգամ տերմինալի էկրանին։ Բավական է Apple Pay կամ Google Pay-ում ավելացված Telcel Wallet Visa Digital քարտով հեռախոսը մոտեցնել տերմինալի քարտ ընթերցիչին, և համակարգը ակնթարթորեն կճանաչի ձեզ ու կբացի ձեր անձնական էջը առանց որևէ լրացուցիչ քայլի։ Ովքեր դեռ չունեն Telcel Wallet Visa Digital քարտ, կարող են այն բացել րոպեների ընթացքում կամ մուտք գործել նաև սովորական եղանակով, սկանավորելով տերմինալի գլխավոր էջում տեղադրված QR կոդը Telcel Wallet հավելվածով կամ հեռախոսի տեսախցիկով կամ հաստատել մուտքը push ծանուցման հաստատմամբ։ Այս նոր պրոդուկտը, որը կոչվում է My Telcel, մի մեծ հնարավորություն է տալի մեր հաճախորդներին, այնքանով որ միավորել է դրամապանակը և տերմինալը, և այսօր հաճախորդը գործողություն կատարելով դրամապանակի մեջ արտացոլվում է այդ բոլորը տերմինալի վրա, և կատարելով գործարքներ տերմինալի վրա ինքը նույն գործարքները կարող է տեսնել նաև իր դրամապանակում։ Ուստի այս երկուսի միավորումը տալիս է այն էկոհամակարգի հնարավորությունները, որից մեր հաճախորդը այսուհետ օգտվելու է։ My Telcel հարթակը ստեղծվել է տերմինալով վճարումները դարձնելու ավելի արագ, պարզ և հարմար։ Այն թույլ է տալիս խուսափել նույն տվյալների բազմակի մուտքագրումից, կրճատում է վճարման ժամանակը և ապահովում է ավելի անհատականացված ու անվտանգ փորձառություն։ My Telcel-ի միջոցով առանց կրկին նույնականանալու օգտատերերը կարող են համալրել Telcel Wallet-ը, համալրել բանկային հաշիվը կամ քարտը, կատարել վարկերի մարում, ստեղծել և կառավարել պահպանված վճարումները Favorites, մի քանի վճարում կատարել մեկ գործողությամբ՝ խմբային վճարումներ Group Payments ֆունկցիայի միջոցով, օգտվել Telcel Wallet-ում և տերմինալում կատարված գործարքների պատմությունից, ինչպես նաև մեկ հպումով կրկնել նախկինում կատարված վճարումները։ My Telcel հարթակի ստեղծման նպատակն էր տերմինալով վճարումները դարձնել նույնքան արագ, հարմար և պարզ, որքան բջջային հավելվածում։ Նոր լուծումը հնարավորություն է տալիս օգտատերերին խնայել ժամանակ, նվազեցնել տվյալների կրկնակի մուտքագրումը և մի քանի քայլով կատարել ամենօրյա վճարումները։ Այսուհետ խնդիրների և հարցերի դեպքում Telcel-ի հաճախորդներին օգնության կհասնի chat-բոտը։ Telcel Wallet-ը chat-բոտի միջոցով հաճախորդի սպասարկումը բարձրացնում է որակապես նոր մակարդակի։ Օգտատերերն այժմ կարող են ինքնուրույն ստանալ իրենց անհրաժեշտ ողջ տեղեկատվությունը անմիջապես հավելվածի չաթում, առցանց ստանալով տեղեկատվություն կատարված վճարումների կարգավիճակի մասին։ Իսկ աջակցության թեժ գծին դիմելու կարիք կառաջանա միայն իրական խնդիրների լուծման դեպքում։ Սա էականորեն կնվազեցնի թեժ գծի ծանրաբեռնվածությունը խառնվածությունը և միևնույն ժամանակ կբարձրացնի սպասարկման ընդհանուր որակը։ Ավելին, չաթի միջոցով դիմելիս աջակցության հաճախորդին այլևս չի պահանջվի կրկին նույնականանալ։ Չաթը ընդ որում ճանաչում է մեր հաճախորդին, գիտի ինչ գործարքներ է կատարել մեր հաճախորդը և գիտի այդ գործարքների կարգավիճակները և կարող է հանգիստ հուշել մեր, այսպես ասած, հաճախորդին, թե ուր են հասել իր գործարքները։ Կան նաև հաճախ տրվող հարցեր, որոնցով մեր հաճախորդները զանգահարելով սպասարկման կենտրոններ բավականին ծանրաբեռնում են մեր սպասարկման կենտրոնը, ուստի մենք կարծում ենք այսուհետ մենք հնարավորություն ենք ստեղծում նախ և առաջ բեռնաթափել մեր այն ամենօրյա հարցերով դիմող հաճախորդների զանգերից մեր այս զանգերի կենտրոնը, ինչը մեզ հնարավորություն կտա կենտրոնանալ այն հաճախորդների վրա, որոնք ունեն խնդիրներ, այսինքն կենտրոնանալ միայն խնդրահարույց գործարքների վրա և բարձրացնել սպասարկման որակը։ Մենք սպասարկման որակը բարձրացնելով ևս մեկ անգամ շեշտադրում ենք Telcel ընկերության դեպի հաճախորդ կենտրոնամետությունը։ Նոր հարթակը Telcel ընկերության հերթական քայլն է թվային ֆինանսական ծառայությունների զարգացման ուղղությամբ։ Միավորելով Telcel Wallet-ի հնարավորություններն ու վճարային տերմինալի հարմարավետությունը մեկ միասնական փորձառության մեջ։ MyTelcel-ից օգտվելուց հաճախորդին հասանելի չեն դառնում իր բանկային քարտի մնացորդներ և նման բաներ, ուստի դա բավարար է, որ ասել անվտանգ է և որևիցե վտանգ չի սպառնում, սակայն MyTelcel-ը ունի հնարավորություն ավտոմատ, երբ որ հաճախորդը գործարք կատարել է, վերջացրել է և հեռանում է և հանկարծ մոռացել է դուրս գա իր անձնական էջից, ավտոմատ անձնական էջը դուրս է հանելու հաճախորդի այդ տիրույթից։